Եվ եղավ երեկո եւ եղավ առավոտ օր առաջին եւ ամեն ինչ որ Աստված ստեղծել էր բարի է ասում է ինչու է արարչություն ամբողջ բարի որտեղ արարիչն է բարի արարչի կնիքը ամբողջ արարչության վրա բարությունն է բայց որտեղից հայտնվեց չարը չար նշանակում է չարար Չարարած չէ չարը, գոյություն չէ ինքը, կամքի արտահայտությունն է։ Աստված միշտ բարին է կամենում և միշտ բարին է անում։ Մարդը երբեմն բարին է կամենում, երբեմն չարն է կամենում։ Այսինքն մարդը և Աստծո ամբողջ արարչությունը բնությամբ, էությամբ մնում է բարի, բայց իր ընտրության հնարավորության մեջ դառնում է չար։ Ընտրության մեջ է մարդը չարանում, ոչ թե էության մեջ, այդպես էլ հրեշտակները լուսո կերպարանք ունեն, ասում է Պողոս առաքյալը, բայց կամքով չարացել։ Հիմա նույն այս տրամաբանությունը, նույն այս խորհրդածությունը ամբողջ աշխարհում է տիրում։ Ամեն ինչ որ աշխարհում լինում է բարի է։ Մենք պետք է այդ բոլորի մեջ բարին տեսնենք։ Բարի Աստծո բարի կամքը տեսնենք։ Երբ որ մենք ուղղորդվենք դեպի բարին, ամեն ինչ մեջ բարին փնտրենք, այն ժամանակ կզատորոշենք իրական բարին եւ կեղծ բարին, կերպարանափոխված բարին եւ զուտ մաքուր բարին։ Ուրեմն մեր մեջ, ինչպես ամբողջ արարչության մեջ բարին է, այնպես էլ բարին պետք է հաստատենք եւ այդ բարին մեզ կուղղորդի։ Ինչպես գտնենք այդ բարին։ Դավիթ մարգարեն ասում Տեր, քո պատվիրանները լույս են իմ ճանապարհին։ Աստծո պատվիրանները լույս են, բարություն են սփռում մեր ճանապարհին, ուղղորդում են մեզ։ Նախ մեր մեջ պետք է հաստատվի այդ Աստծո պատվիրանների բարին եւ մեր կյանքում էլ պետք է մեզ ուղղորդի այդ բարին։ Մենք պետք է գնանք Աստծո պատվիրանների ճանապարհով։ Մենք պետք է ապրենք Աստծո պատվիրանների ճանապարհով եւ այն ժամանակ մեզ համար հստակ կլինի բարին։ Կերպարանափոխված բարին մեզ չի կարող խաբել։ Տեսեք դրախտում օծը եկավ խաբեց Եվային, ինչպես կերպարանափոխված բարիով խաբեց, ասեց կլինեք աստվածների նման։ Հրեշտակապետը եկավ, Գաբրիել հրեշտակապետը Սուրբ Մարիամ Աստվածածնին Հիսուսին ծնելու ավետիսը տվեց։ Եվ Մարիամ Աստվածածին, ինչպես Սուրբ Գրիգոր Տաթևացյանի անցում, հիշեց Եվայի դրախտում խաբվելու պատմությունը։ Չգայթակղվեց։ Հրեշտակն ինչ ասաց։ Ո շնորհընկալ Տերը քեզ հետ է, Սուրբ Հոգին քեզ վրա կգա եւ դու մի որդի պետք է ծնես, որ Բարձրյալի որդի կլինի։ Չգայթակղվեց Աստվածածինը։ Դյուրահավատ չեղավ, այսինքն արագ չհավատաց, այլ ասաց ինչ ես ինձ կպատահի դա, որտեվ ես Ամոսին չեմ ճանաչում, ասաց Սուրբ Հոգին կգա քեզ վրա։ Իսկ այդ դեպքում ինչի Հովհաննես Մկրտչի հայրը Զաքարիան պատժվեց, երբ որ այդ հարցը իր մոտ առաջացավ։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է Զաքարիան ինչպես պետք է հավատար։ Զաքարիան քահանայապետ էր։ Զաքարիան Աբրահամին ու Սարային պետք է հիշեր։ Հենց Մարիամ Աստվածածին պետք է հիշեր, որովհետև Մարիամ Աստվածածինն էլ ամուլ ծնողների զավակ էր եւ իր մոտ էր մեծացել, չէ՞։ Հովակին ու Աննան ամուլ էին եւ Աստվածածին ծնեցին։ Այլ է դեռատի 15 տարեկան աղջնակը, այլ է քահանայապետը, որ ամբողջ այդ Իսրայելի պատմությունը գիտեր, որ այդպիսի դեպքեր եղան, ինքը պետք է հավատար։ Բայց ամեն դեպքում իր պապանձվելն էլ դա պատիժ չէր։ Դա բարություն էր։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է. հին ուխտը պետք է լռեր, մովսիսական օրենքը պետք է դադարեր, նոր սկսեր, նոր ուխտը շնորհի օրենքի պետք է խոսեր։ Այդ պատճառով պապանձվեց, չխոսեց
Զաքարիա քահանայապետը, որպեսզի լռի հին մովսիսական օրենքը, եւ երբ Հովանես Մկրտիչը ծնվեց եւ անունը դրեց Հովանես, անմիջապես շրթունքները բացվեցին, որտեղ նոր շնորհի օրենքը եղավ։ Այսինքն ինչ որ եղավ, Աստծո կամոք եղավ։ Մեզ թվում է թե պատիժ է Զաքարիայի պապանձվելը, չէ, պատիժ չէ, խորհրդանիշ է։